Մինչև 1932 թվականի դեկտեմբերի 31-ը ծնված անձիկ կարող են ստանալ ԽՆԱ-ի բանկում ներդրված իրենց դրամական ավանդները։ Սա ամրագրված է այս տարվա պետբյուջեի մասին օրենքում։ Ավանդները կարող են ստանալ։ Մինչև 1932 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ ծնված անձիկ, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության մարտական գործողությունների մասնակցած անձիկ, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության մարտական գործողությունների հետևանքով չօգտագործվող և հակառակորդի կողմից հողատարածքների գնդակոծման դեպքեր ունեցող սահմանամերձ համայնքներում 2014 թվականի օգոստոսի 1-ի դրությամբ հաշվառված անձիկ։ Այն քաղաքացիները, որոնք ծնվել են մինչև 32 թվականի դեկտեմբերի 31-ը և ունեն ավանդներ մինչև 1993 թվականի հունիսի 10-ը, կարող են դիմել ՎՏԲ փակվարի իրական ընկերության ցանկացած մասնաճյուղ և իրենց խնայողությունների վերաբերյալ ստանալ տեղեկատվություն։ ՎՏԲ բանկում դիմումը գրելուց հետո ավանդի վերաբերյալ տեղեկություն կարող են ստանալ 7-10 օրվա ընթացքում։ Իր հերթին բանկը տեղեկանքները տրամադրում է նախարարությանը, որից հետո դրանք ուղարկվում են սոցիալական աջակցության տարածքային մարմին, որից հետո ավանդ ստացող անձը պետք է դիմի սոցիալական աջակցության տարածքային մարմին, որտեղ դիմումը գրելուց հետո քաղաքացին ստանում է հերթական համար։ Ավանդատները պարտավոր են դիմել սոցիալական աջակցության տարածքային մարմիններ վերջնական դիմում գրելու համար։ Ավանդարոյի մահվան դեպքում ավանդը կարող են ստանալ նրա հետ փոխկապակցված անձիկ։ Եթե նրա փոխկապակցված անձը մահացել է, ասենք օրինակ 32 թվականի ծնված անձը այս տարի մենք իրավունք տվեցինք նրան դիմելու, նրա կինը մահացած է, նա ունի համապատասխան տեղեկատվություն, որ նրան գտնվել են օրինական ամուսնության մեջ, գումարներ է դրվել համատեղ կյանքում, ներկայացնում համապատասխան փաստաթուղթ, այսինքն ԶԱԿՍ-ի վկայական, մահվան վկայական և մահացած կնոջ խնայողությունը որպես համատեղ ներդրված միջոց գումարվում է իր ունեցածին, այսինքն 50%-ը, և կստանա համապատասխան անձը։